պատի պես շարվեն դարպասների։ Այս պահին նրանք պատ են կազմում։ Ավելորդ մի բանավիճեք։ Բայց ձեզանից առաջ մենք նկարում ենք։ Եկեք, էլի։ Հələ մի վայրկյան, էլի։ Իհարկե, որ շենքն էլ ամբողջական ցուցմուղ է տվել, որ ինքը դեռ բոլորը Ձայնագրությունները լսեցիք նախաքննական չեմ հասկացել։ Փաստաբան Վահան Հովհաննիսյանին։ Մենք արհեստական բանականության դարում, ինտերնետի դարում եւ եթե անգամ կա նման Այս դարպասի համար այսքան ոստիկան ա ուղարկել, որ մենակ ասեն դարպասի կողմից Ավելորդ չէ, հեռու։ որ Սրբազանի բռնեցին, ավելորդ չէ։ Այսքան մի դարպասից ես կողմ ժողովրդին ասելու մի հատ կոմանդաների Սրբազանի բռնեցին։ Մի փոքր թող ստեղ մինչև արևի ավելի Դե թող մենակով գա։ Թող տեղ ապահովեն, կանգնեն մարդիկ։ Ես ձեզ այն կողմի վրա հով տեղ կապահովեմ, կկանգնեք հաստատ։ Էլի նույն հովն է։ Ընդհանուր այստեղ լինելու իմաստը այստեղ լինելն է։ Եթե Որտեղ այստեղ լինելը խոչընդոտել է։ Չէ, խոչընդոտել է մարդիկ չենք ուզում խոչընդոտեն։ Եթե ուզում էինք խոչընդոտեի, ես չէի ասի։ Ափի մեջ է։ Եթե կարիքը կլինի դարպասը բացելու, բոլորը կգան այստեղ դարպասը կբացեն։ Եթե դարպասը բացվելու կարիք լինի, ես ձեզ ասում եմ, բոլորը կգան այստեղ դարպասը կբացվի։ Ես խնդրում եմ օրենքի սահմաններում լինել, մի խախտեք օրենքը։ Դուք որպես հավաքի մասնակից պարտավոր եք չխոչընդոտեք հավաքի վայրում գտնվող շենք շինությունների մուտք ու ելքի։ Տվյալ դեպքում ստեղ գտնվելով դուք խանգարում եք մուտքի ելքի։ Ես պահանջում եմ, որպեսզի բացեք այս դարպասը։ Ահա։ Դա դուք չեք որ դա մշտապես պետք է ինքը աշխատանքային ռեժիմով մնա այս դարպասը։ Լավ, մի փոքր ուրիշ ձև ասեմ։ Դրա համար մի րոպե, մի րոպե ժողովուրդ, մի փոքր ուրիշ ձև անեմ։ Մեր խնդրանքն է ձեզ, որ այս մի փոքր տարածքը, որը որ հովին է, թող կանգնեն, եթե կարիքը կլինի, դուք կասեք դարպասները բացվում է, կգան այստեղ։ Ուրեմն այս մի փոքր հատվածը, եթե կատվածը անում, այլ իմաստազրկվում է, այս փոքր հատվածը։ Եկեք դարպասի, եկեք Ոստիկաններ բերեք դարպասի մոտ կանգնացրել։ Քաղաքացին ասում եք հեռացեք, որպեսզի ոստիկանները կանգնեն։ Այո։ Հիմա ոստիկանների այստեղ գտնվելը կասկածահար չի անում։ Ոչ, ոստիկանները ոչ չի լինում, որովհետև երբ որ այս դարպասը միամիտ ընկերից կնոպկով սեղմեցին, բացվեց, հենց հիմա ձեռքը դրել էր վրան։ Այդ մարդու ձեռքը վնասվելու է։ Հենց իր անվտանգության համար։ Ոչ, ինչի միտումնավոր։ Անհրաժեշտությամբ ոչ։ Լավ, ժողովուրդ, դարպասի համար մի րոպե էլի։ Մի րոպե, ժողովուրդ, դարպասի համար։ Բան ենք ասում։ Լավ, մի րոպե, մի րոպե, բոլոր։ Այս ինչ սկզբունքային հարց է ստեղ կանգնելը։ Բա, դե մեր այդ բանավիճերն է սկզբունքային։ Չեն բորբոքում։ Իմ համար անհասկանալի ուղղակի ձեր ավելորդ սկզբունքայնություն է։ Սպասեք, ժողովուրդ։ Տվեք, խնդրեմ, տվեք։ Այո, դուք ինչու մեկ կամ երկու ոստիկանով չեկաք, այդ նույն բանը զգուշացրեք, եկաք զորքով։ Կարող եք ինձ այդ հարցի պատասխանը տալ։ Զորքով չեմ եկել զգուշացնելու։ Ես քիչ են, քան ոստիկանների հարգելի զորքով, ես զորքի անհրաժեշտություն չունեմ ձեզ զգուշացնելու։ Ես եկա Ոստիկանների քանակը գերազանցում է այն մարդկանց քանակին, ովքեր այստեղ կանգնած են։ Դա ինչ նշանակություն ունի։ Հա, ինչ նշանակություն, ինչ կապ ունի այս առարկայական այս խնդրի հետ, որ հիմա դուք բարձրաձայնում եք։ Հիմա ինչ կապ ունի։ Դե պարզաբանեք տնամ ինչ կապ ունի, որ ասում եք կապ ունի։ Ախր իմ համար է անտրամաբանական է ձեր ասածները։ Հիմա ինչ եք սես լարվածություն ստեղծում։ Այսինքն լարվածությունը քիչ է, հիմա Լավ, ժողովուրդ, մի րոպե, մի րոպե, ժողովուրդ։ Եկեք մի փոքր դարպասից առաջ կանգնեք, առաջ մի փոքր կանգնեք։ Այնտեղ էլ է հող, մի փոքր առաջ կանգնեք, որ բացվել փակվելու ձեզ մնաց չտամ։ Ես էլ, հա, մի փոքր, հա, որ շարժվելու։ Այսինքն երբ որ բացի, դուք ինչ եք իմանալու, երբ որ բացել։ Հենց հիմա ցանկանում եմ բացել, բացեք ստեղ։ Բացեք, հենց հիմա բացում ենք դարպասը։ Ազատեք ստեղ։ Նոր դուք չեք ասում։ Ինչ է լսել, դուրն գնեք տակ, էս է բանը։ Այսինքն, նա շղթայով առաջ այս հատվածը գնացեք Ասում է դարպասի տակ չի։ Մի քանի ժամ այստեղ էիք, ինչի նոր որոշեցիք, որ Շտացի մեր գլխից չտակ։ Չի։ Դե ես էլ որոշել եմ։ Գլուխս քեզ պետք է ալնելու։ Կարող է մինչև դուս կայնեք։ Չկարում եմ ուրեմն Մի խոչընդոտեք մուտքի ելքի։ Դուք չեք որոշում, դուք չեք որոշում, ես եմ որոշում, ես եմ լիազորված։ Ոչ ոք ներս չի մտել, դուք չի եկել, մեկը չի խոչընդոտել Մարդիկ խաղաղ կանգնած են, ժողովուրդ, խաղաղ կանգնած են։ Չէ, եկեք մի հատ այդ խոսակցությունը լրիվ ավարտենք, եսի Երբ որ խոչընդոտում եք, այս պահին ես կարծում եմ, որ այս պահին ընդհանրապես այս խոսակցությունը ոչ ընդհանրապես ձեր համակիրներին, ձեր կողմնակիցներին ասեք, այս դարպասը թող ոստիկան։ Լավ, ժողովուրդ։ Ես պետության ժողովրդի համակիր եմ, ժողովուրդ, խրծանք։ Ժողովուրդ, խրծանք։ Խրծանք, վերջացրեցինք։ Վերջացրեցինք։ Ցանկություն չունեմ հակառակ ձևի քաշքշուկի մեջ մտնել։ Ես էլ չունեմ։ Դրա համար վերջացրեցինք։ Կամովին ազատեք ստեղ։ Բարդ Նահանգային քրեական հետապնդում հարուցել վերաբերյալ, որոնք բավարարվել են։ Այս պահին ինչ որոշում եք Արև ձեզ ինչ եմ կարել։ Ինչ։ Այդ անկյունի մասում կանգնած են, ինչ անում։ Ոստիկանությունը հասարակական կարգի պահպանություն է իրականացնում։ Եկեք որևէ կերպ չխոչընդոտենք, էլի մեր։ Ձայն չունեմ։ Նայեք, ընդամենը մեր խնդրանքը մի փոքր այս տեղը, որտեղ որ հովին կանգնած են, մինչև արևի ավելի շատ մայրմուտքը կանգնած են, ոչ մի Ուրեմն այդ միկրոֆոնը ձեռից բան չլինի, ոչ ոք ձեր գործողություններին չի խոչընդոտում։ Խոչընդոտում ենք, խնդրում ենք դարպասների մոտից այն կողմ գնացեք հովի։ Հիմա ստեղ ոստիկանության ծառայություն է իրականացվելու։ Ինչ ծառայություն է, ներողություն է։ Այդտեղ մնան կանգնած, չեն խոչընդոտում, եթե դարպասները բաց են, փակելու կարիք կլինի, ես անձամբ Ներողություն, ներողություն, խոչընդոտելու հարցը որոշվում է ոստիկանության կողմից, որին վստահված է հասարակական անվտանգության իր պահպանությունը։ Այդտեղ ձերբակալված անձինք կան, հիմա իրանց հետ կապված ցանկացած գործողություն կոնկրետ այդ ուղղությամբ արդեն դիտարկվելու է որպես խոչընդոտ իրանց ձերբակալման անձանց տեղափոխմանը, որպեսզի որևէ խնդիր չառաջանա, հարգելիներս, խնդրում եմ, գնացեք այն կողմ հովի վրա, ոստիկանությանը մի խոչընդոտեք, ոստիկանություն։ Խնդրում եմ, մի հատ այս դարպասի դիմացը լրիվ ազատեք։ Դարպասը ազատում ենք դիմացից, բոլորը այն կողմի վրա։ Ժողովուրդ ջան, հարգելի լրագրողներ, խնդրում եմ, հետ Հովին այն կողմը, հիմա դարպասին, կոնկրետ դարպասին խոչընդոտում է բացը։ Մի փոքր, մի քայլ Այս պահին հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, լարված իրավիճակ է քննչական կոմիտեի դիմաց։ Ոստիկանները պահանջում են հեռանալ մուտքի մոտից։ Всё, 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 ազատեք։ Տղեկ,